Մտայքի մարզում երկրորդ տարին անընդմեջ Մարզպետանի և Հայաստանի վոլեյբոլի ֆեդերացիայի համատեղ անցկացվեց վոլեյբոլի տղաների և աղջիկների առաջնություն։ Եղվարդի մանկապատանեկան մարզադպրոցում տղաների թիմերի եզրափակիչ խաղը դիտեցին նաև Կոտայքի մարզպետ Մեսրոպ Մեսրոպյանն ու եղվարդի քաղաքապետ Նորայր Սարգսյանը։ Եզրափակչում լավագույնի համար մրցեցին Աբովյանի և Գովթի հավաքականները։ Աբովյանցիները հաղթեցին զբաղեցնելով տղաների մրցապայքարում պատվավոր առաջին հորիզոնականը։ Երկրորդ տեղում է Գողթը, սանդղակի երրորդում Լեռնանիստի հավաքականը։ Աղջիկների վոլեյբոլի մրցաշարում երրորդի համար պայքարում լավագույնը ճանաչվեց Գեղաշենի թիմը, երկրորդ տեղում է Չարենցավանը, երրորդում Արամոսը։ Լավագույն թիմերին պարգևատրեց մարզպետ Մեսրոպ Մեսրոպյանը։ Շնորհավորում եմ բոլորին այսօրվա հաղթանակների համար։ Ցանկանում եմ, որ միշտ լինեք միասնական և դրսևորեք կյանքում այնպիսի կամք, ինչպիսին, որ դրսևորեցիք այս մրցաշարում։ Ձեզ բոլորիդ առողջություն եմ մաղթում, նպատակների իրականացում և նորանոր հաղթանակներ։ Սպորտը մի շատ հետաքրքիր հատկություն ունի։ Մրցաշարերում լինում են հաղթողներ և պարտվողներ, բայց առհասարակ սպորտի մեջ սպորտի մարդիկ միշտ հաղթում են։ Ուզում եմ, որ միշտ շարունակական լինեն ձեր հաղթանակները։ Վերջին տարիներին Կոտայքում վոլեյբոլի հանդեպ հետաքրքրությունն աննախադեպ աճել է, մարզում սպորտաձևը զարգանալու մեծ միտում ունի, փաստում է Հայաստանում վոլեյբոլի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Կարեն Ասմարյանը։ Հայաստանի վոլեյբոլի ֆեդերացիան իրոք ցանկություն ունի զարգացնել վոլեյբոլը Կոտայքի մարզում և ավելի որակյալ վոլեյբոլ տեսնենք արդեն մյուս տարի։ Մրցաշարը շարունակական կլինի։ Առաջիկայում էլ ֆեդերացիան նախատեսում է մարզում վոլեյբոլի մարզիչների և մրցավարների մասնակցությամբ անցկացնել սեմինար պարապմունք։